Այսօր փորձելու ենք, հենց փորձելու ենք խոսել փրկության ճանապարհների մասին ամբողջ ազգի համար, եւ դա շատ կարեւոր է, որ երբ որ փնտրում ես փրկության ճանապարհը, նախ եւ առաջ պետք է հասկանաս, որ պետք է փրկվելու մասին մտածել, այսինքն նախ եւ առաջ պիտի հասկանաս, որ դու փրկության անհրաժեշտություն ունես։ Ու սա ոչ միանշանակ է, որ բոլորը դա հասկանում են։ Սա մեկ, որ շատ կարևոր է հասկանալ։ Մենք նրանք ուսմունքում նույն բանի մասին ենք խոսում։ Մենք ասում ենք բոլոր ուսմունքները ընդվորում, այդ շատ հետաքրքիր է, բոլոր ուսմունքները տարբեր ճանապարհներ առաջարկելով հանդերձ, ըստ էության խոսում են էլի փրկության մասին, այսինքն փրկության ճանապարհներն են։ Բուդդայականությունը առավելագույնս խոսում է փրկության մասին, որովհետև ամբողջ սանսարայից դուրս գալու եւ ըստ այդ ընդփրկվելու մասին է խոսում։ Բայց ոնց որ երբ որ մենք խոսում ենք անհատի մասին, այդպես էլ մենք իրականում կարող ենք խոսել հասարակության կամ ազգի մասին։ Իհարկե այլ ձևով, այլ ճանապարհներով, այնուամենայնիվ դա միանշանակ հենց իմաստ ունի։ Եվ երբ որ մտածում էի, լավ, ոնց ասենք, որ մենք իրոք փրկության կարիք ունենք, մտածեցի այն հիմնական բաները, որ վերջերս նորից շատ ենք խոսում, բայց այնուամենայնիվ ինչքան էլ շատ խոսում ենք, ցավոք սրտի մնում են առկա մեզանում, դա հուսահատությունը համատարած, դա երբ որ առաջ մենք օրինակ ասում էինք անտարբերություն, հիմա անտարբերության մասին խոսք չկա, հիմա անջատվածություն է, ինքը տարբեր է, որովհետև անտարբերությունը դա երբ որ քեզ իրոք մեկ է, հիմա ոչ մեկին մեկ չի, ըստ էության մեկ չի, բայց անջատվածության տարկա, որը գիտակցված լուծումը իրենց համար, ինքը վատ լուծումը, բայց համենայն դեպս ինքը անտարբերությունից արդեն այն կողմ է ասել։ Եվ մյուսը դա այնց մի տեսակ այդ մուրացկանության շատ ի հայտ գալը, ես չեմ ասում արա առաջ չկային, միշտ կային, բայց հիմա շատ ավելի շատ են, դա նույն էլի բանն է, այսինքն ինքը հոգեբանական գործոնի այս կամ այն ձևով ինչ-որ կոծկելն է կամ դրսևորել է այլ ձևով, որը ևս շատ տարածված է, հայտարակ ագրեսիան, որը բոլորը նկատում են հիմա, նույնիսկ այն փոքրիկ թեթև վեճերը վերաճում են ինչ-որ հենց լուրջ կոնֆլիկտի, դա այդ չարիքի միազմներն են, որոնց մասին մենք ինչ-որ դասի ժամանակ վերջերս խոսացել ենք, որոնք որ արդեն էներգետիկ դաշտում են, այն որ անիմաստ դժբախտ պատահարներ, այսինքն միշտ դժբախտ պատահարներ լինում են, բայց երբ որ տոկոսը աճում է, դու սկսում ես զգալ, որ ինքը բնական չի, ինչ-որ անբնական դժբախտ պատահարներ։ Եվ նաև երաշտը, երաշտի մասին անդադ խոսում ենք, ինչքան խոսում ենք, այդքան ավելի շատ է երաշտ, ու նոյեմբերի վերջերն են, բայց փաստացի դեռ երաշտ։ Եվ վախը, այդ վախը համատարած է առավելագույնս, քան մենք կարող ենք պատկերացնել, ու ես կփորձեմ այսօր ներկայացնել, թե ինչի ետևում կա վախ։ Այն պարագայում, որ այն նույնիսկ, որը մենք չենք ընկալում որպես վախ, իրա ետևում կրկին վախն է։ Եվ այդ ամեն ինչի բուրգի վերևում դավաճանությունը։ Նորից կարելի է քննարկել, արդյոք դա դավաճանություն է, թե դա այլ բան է, թե դա այլ մոտեցում է եւ այլն, կապ չունի։ Եթե մենք անվանում ենք միևնույնը դավաճանություն, մենք կարող ենք տեսնել, որ դա աշխատում է։ Հիմա այս վատ բանը թողնում ենք մի կողմ, որովհետև հասկանում ենք, որ այսինքն այս ամբողջ պարագայում ոչ մեկ չի կարող լինել երջանիկ, ոչ մեկ, մեր նպատակը երջանկությունն է, բոլոր ուսմունքների նպատակը ի վերջո երջանկությունն է, ոչ մեկ չի կարող լինել երջանիկ, երբ որ մտնոլորտն այդպիսին է, ըստ այդմ իրավացի է խոսել փրկության ճանապարհների մասին։ Եվ այստեղից արդեն սկսում եմ մտածել, լավ, մենք միշտ, քանի որ մենք ուսմունքի տեսանկյունից ենք խոսում, մենք աշխատում ենք շնչուղյակի հետ, մենք չենք աշխատում հասարակությունների հետ, բայց մենք աշխատում ենք հասարակությունների հետ այն ժամանակ, երբ որ մենք դիտարկում ենք ինչպես կարող է հասարակությունը նպաստել կամ հակառակը խանգարել յուրաքանչյուր շնչուղյակի հոգևոր զարգացմանը, ըստ էության նպատակը դա է միայն, նպատակը միշտ միայն հոգևոր զարգացումն է, այլ ճանապարհ չկա, ինչ ճանապարհով ես գնում հոգևոր զարգացմանը, դա միևնույն է, ոնց ես գնում նորից միևնույն է, բայց նպատակը ի վերջո միևնույն է, դա է։ Երբ որ մենք հասկանում ենք, որ նպատակը հոգևոր զարգացումն է, մենք սկսում ենք դիտարկել հասարակությունը այդ կոնտեքստում, եւ ըստ այդմ անվանում ենք առողջ հասարակություն այն հասարակությունը, որը ա նպաստում է յուրաքանչյուր անձի հոգևոր զարգացմանը, եւ բ, որը կարեւոր է, որի հրճակված, առնվազն հրճակված, այսինքն միգուցե ոչ առկա
մեծամասնությամբ, բայց գոնե հրճակված արժեքները առնվազն չեն հակասում ուսմունքին, առկա ուսմունքին։ Մեր երկրում իշխան տենց չասենք, հա, հիմնական կրոնը մեր երկրում քրիստոնեությունն է, հայ ազգի պատմական գոնե վերջի 2000 օրյակի կրոնը քրիստոնեությունն է, եւ արժեքները, որոնք որ հրճակված են հայ ազգի ու ժամանակակից հասարակության կողմից, պետք է առնվազն չհակասեն ուսմունքին։ Այն պարագայում, որ հակասում, այն պարագայում, որ հիմիկվա հենց այժմյան հայտարարված արժեքները հրճակված, արդեն իսկ սկսում են հակասել։ Դա մտահոգիչ է։ Այդ ժամանակ մենք սկսում ենք ասել, որ մենք գործ ունենք ամբողջությամբ հիվանդ հասարակության և ազգի հետ։ Հիվանդությունը դա վերջնական լուծում չէ, վերջնականը ցավոք սրտի մահն է։ Մենք խոսում ենք հիվանդության մասին և ըստ այդմ բուժվելու անհրաժեշտության։ Եվ փրկության ճանապարհները հասարակության համար, ազգի համար, որոշակի ձևով հենց բուժման ճանապարհներ են, եւ մենք պիտի դիտարկենք, ինչպես դա հնարավոր է, հնարավոր է արդյոք, եւ ինչպես դա հնարավոր է անել։ Հիմա երբ որ մտածում ի որ առաջինը ասենց ոնց որ պարս քայլ առ քայլ դիտարկենք խնդիրները, որպեսզի այտենց սիմպտոմատիկ, հա, ինչ որ բաներ դիտարկենք, առաջինը լուրջ խզում ազգի ներսում։ Մտածում եմ, միգուցե տարբեր ազգերում եւ այո, բոլոր ազգերում կան տարբեր սոցիալական ստրատաներ, կան տարբեր ընկալումներ, կրթվածության մակարդակներ եւ այլն, բայց այդքան մեծ խզում, նոք ես չեմ պատկերացնում, որ ինչ որ բաներում արկա է ազգերում։ Ինչ որ բաներ կարելի է դիտարկել, որ պատմական, տարբեր, ինչ որ, բայց այդ հանգամանքները մեզ համար արդեն իսկ կարևոր չեն։ Մեզ համար կարևոր է հիմա ինչ է կատարվում, եւ իրոք, երբ որ նայում ես, փորձում ես մտածել, հասկանալ ամեն մեկին եւ այլն, ես գալիս եմ եզրակացության, որ մենք ոչ թե ճուր փոքրամասնությունների խնդիր ունենք հոգեոր զարգացմանը ձգտող ընդհանուր ազգի մեջ, այլ երկու տարբեր ազգեր։ Դա շատ ցավալի է, բայց փաստացի մենք դրա մասին կարող ենք արդեն խոսել։ Եվ ես վերջերս, երբ որ ասում էին դրա մասին, երբ որ լսում էին, որ ինչ-որ ծնողներ էին նստած բարի խմբակում և խոսում էին, որ պետք է սկսել թուրքերեն սովորել, ու իրանք տենց հպարտությամբ, որ մեկ արդեն սկսել է սովորել, մյուսը արդեն պիտի սկսի սովորել, պետք է սովորի սովորել, երևի մեկը իրենցից այնուամենայնիվ փորձեց ճեղքում մտցնել, ասում է, որպեսզի թշնամու լեզուն իմանանք, ասում է, հա, որպեսզի թշնամու լեզուն իմանանք, բոլորը սկսեցին ասել, որ այո, պետք է հասկանալ իրենք ինչի մասին են խոսում։ Տրամաբանությունն է մինուս 1000, որովհետև հետաքրքիր է, միշտ հետաքրքիր է հասկանալ, ինչի մասին են խոսում ֆրանսիացիները, չինացիները, ճապոնացիները, հետաքրքիր է, մարդիկ են անցնում, բայց միան հետաքրքիր չի հասկանանք ինչի մասին են խոսում։ Ենթադրենք, դա է պատճառը, դու ինչի՞ ես հենց Թուրքիան վերցնում, ինչի՞ դու հենց թուրքերի խոսածածն ես ուզում հասկանալ։ Դժվար թե այնտեղ տենց մեծ վերլուծող բան կար, որ ուզում էր դիտարկել մամուլը Թուրքիայի իր բուն լեզվով, թե ինչպես է խոսում։ Եվ այստեղից մենք գալիս ենք, որ ինքը կարող էր դիտարկվել որպես դավաճանություն, բայց ինքը դավաճանության պատճառով չէ, ինքը խորքային լուրջ վախի հետևանք է։ Եվ դրանից սկսում էի մտածել, օրինակ, ինչպես եղավ, նորից կարդում էի դրա համար ցեղասպանության պատմությունը, ու ցեղասպանության պատմությունից զատ շատ հետաքրքիր, ցավալի, բայց հետաքրքիր էլի փոքրիկ պատմություններ կան 35 թվի արդեն, ոչ մի 1915, որ մենք գիտենք 35 թվի, 52 թվի ու դրանից հետո որոշակի ձևով ինչ-որ փորձում էին խառնվել, ու այդ հարկը, նույնիսկ ինչ-որ մի հատ կինո կար, որ ես չգիտեի դրա մասին, բայց դենց հետաքրքիր պատմություններ կարելի է նայել, բայց թե ինչպես էին իրենք հետագայում մեծ հարկ դրել, այդ հարկի մասին բոլոր գիտենք, հա, այդ հին պատմական ջիզյան, որ այստեղ կարելի է քոքրոնը պահես, ու դրանով դու իսլամական երկրում կարող ես ապրել եւ քոքրոնը դավանել, բայց դու պիտի վճարես հարկ, ու ինքը հսկայական հարկ էր։ Հետագայում էլ տենց մեծ տարբերություն էր հարկի, գույքա հարկի, իսլամի հետևորդների համար եւ քրիստոնյաների համար,
ոչ թե ինքը մեծ տարբերություն էր, այլ ես նայում եմ 4% էր գույքահարկը թուրքերի համար եւ 240% էր հայերի համար։ Ու ըստ այդմ ինքնասպանությունների շարան էր։ Այսինքն բացի սպանությունների ինքնասպանություն, որտեղ անհնար էր ընդհանրապես ապրել։ Հետաքրքիր է, որ մյուս ազգերի համար շատ ավելի քիչ էր, բայց էլի չգիտեմ դից 20-ապատիկ, 30-ապատիկ համեմատած թուրքերի։ Երբ որ դա կարդում ես, դա արդեն 23-րդ դար, 23-րդ դարի կես համարյա։ Այսինքն այդ ամբողջը հասկանալով ինչպես կարելի է մտածել թշնամու հետ զուլվելու մասին, ես չեմ հասկանում։ Այնուամենայնիվ մենք ուսմունքի հետևորդները միշտ ելնում ենք կարիքցանքից։ Ըստ այդմ, մենք միշտ փորձում ենք ելնել անմեղության կանխավարկածից։ Մենք միշտ փորձում ենք մտածել, որ կարող է անցնել սերունդ եւ մարդիկ փոխվում են։ Մանավանդ թուրք ազգը, որը որ իրականում տենց առանձնապես ազգ էլ չի, մինչեւ հիմա ինչ որ սոցիալական կոնգլոմերատ։ Հիմա երբ որ այդպես փորձում եմ մտածել, բայց չէ, Ադրբեջանի քաղաքականությունը, Թուրքիայի իշխող քաղաքականությունը եւ այլն։ Կարելի է մտածել, որ միգուցե դա միայն քաղաքականությունն է, բայց հետո երբ որ ավելի ներքևի մակարդակ ես նայում, հետո ավելի ներքևի ցավոք սրտի սկսում ես հասկանալ, որ դա ամբողջ, այնքան եթե նույնիսկ դա միայն քաղաքականություն է, ապա այնքան սերմացած բոլորի մեջ, որ այլևս բոլորի դրամաբանությունն է։ Երբ որ խոսում են լեզվի մասին, կարելի է մտածել, օրինակ, եթե ոչ մի բան չպատկերացնենք, լեզու իմանալը միշտ լավ է։ Ինչքան ավելի շատ լեզու գիտես, այնքան ավելի լավ։ Հարցը դա չի, որ այնքան ավելի լավ կհասկանաս, ինչի մասին են խոսում։ Ոչ, պարզապես լեզվամտածողությունը տալիս է մեզ ավելի մեծ ընկալումներ տարբեր գաղափարների մասին։ Առաջին ես չգիտեմ, ինչ գաղափարների մասին հասկացություններ մեզ կարող է տալ թուրքերեն լեզուն։ Կուզեի լինել տենց ինչ-որ հին ազգ, որի մասին մենք խոսինք, ազգ չի, հին չի, ու դրա համար տենց մեծ գաղափարներ չկան։ Երբ որ ուսումնասիրում ես չինարենը, դու հասկանում ես, որ դու ուսումնասիրելու ես մի ամբողջ հնագույն ազգի մտածելակերպ, եւ ըստ այդ դու լիքը բաներ ես սկսելու հասկանալ։ Մյուս ազգերի եւ այլն, բայց ոչ թուրք ազգին, որը որ ասում եմ, նույնիսկ ազգ էլ չի համարվում։ Բայց այստեղ շատ ավելի խորքային խնդիր կա։ Այդպես են միշտ քաշում իրենց մշակույթի մեջ, միշտ առաջին հերթին լեզվի միջոցով։ Դա համատարած քաղաքականություն է բոլոր տեղերում։ Ոնց որ երբ որ մենք անգլերեն ենք բոլորը խոսում, դա պատահական չէ, որ բոլորը սկսեցին անգլերեն խոսել, որովհետև այդպիսի տարվող քաղաքականություն է։ Դու սովորում ես լեզուն, արդյունքում դու սկսում ես որոշակի ձևով կրել այդ մշակույթը, գաղափարախոսությունը, եւ դառնում ես դրա մասը։ Այսինքն լեզու սովորելը ինքը պատահական բան չէ եւ տենց քիչ բան չէ, որ մտածես, որ եւ դրանով դու ոչ մի ձևով ներգրավված չես։ Ոչ, դա ներգրավելու առաջին քայլն է։ Դրա համար այն ամբողջ ինչ որ հիմա կատարվում է, որ թուրքերենը փորձում են անպայպարտադիր դարձնել եւ տարածում են եւ այլն, ինքը առաջին լուրջ թշնամական քայլ է հայերի դեմ։ Ցավալի է, որ մենք դա չենք հասկանում, բայց դա իրականում փաստ է։ Հիմա երբ որ մտածում եմ, որ լավ, ինչու չեն դեմ կանգնում եւ այլն, ու միշտ մտածում ենք հայ ազգի մասին, որ խոսում ենք, մենք միշտ ասում ենք, որ կրիտիկական իրավիճակում մենք միավորվում ենք։ Կրիտիկական իրավիճակ 2020 եղավ եւ մենք չմիավորվեցինք։ Այն միշտ ասում ենք, չէ՞, որ կրիտիկական իրավիճակում մեր ամբողջ ներքին էությունը բացվում է եւ մենք դառնում ենք լավ, մենք չդառնանք լավ։ Ու կարելի է դրանում մեղադրել ազգին, բայց դա այդպես չէ։ Մեղադրելու չէ, որովհետև բուրգը, սոցիալական բուրգը ինքը նաև էներգետիկ բուրգ է։ Դա այն է, որի մասին մենք անընդհատ խոսում ենք, արդեն ես եմ հոգնել դրա մասին խոսելուց, բայց սոցիալական բուրգի վերևում կանգնածները կարող են ազդել մյուսների վրա, առնվազն որովհետև այդ բուրգը նաև էներգետիկ մակարդակում է աշխատում։ Ըստ այդմ իրենք ազդում են ներքևի վրա։ Եվ դա ցավոք սրտի աշխատեց ու այդպես տարածվեց ու մենք ստացանք այն, ինչ ստացանք։ Երկրորդ պատճառը դա այդ պարազիտներն են, այսինքն այդ վիրուսները, որ տարբեր տեղերից անընդմեջ սերմացվում են, եւ այդ վիրուսները այնքան տարածվեցին, որ արդեն շատ դժվար է հասկանալ որտեղ է ճիշտ, որտեղ է սխալ։ Եթե միայն դու ճունես իրոք առանցքը, ամուր առանցքը, որը հիմնված է հավատի վրա։ Եվ վերջինը, որը եւս ցավալի է, էներգիա չկա։ Իրոք էներգիա չկա։
Եվ ավելին, գիտեք, դեն շատ ավելի տխուր բան ասեմ։ Օրինակ Ուկրաինայի փախստականները հիմա իրենք չեն զգում տարապանք, որ իրենք փախստական են, համենեն դեպս շատ-շատերը, երբ որ գնում են այլ երկիր, գնացին Եվրոպա, տեղավորվեցին, ապա մինչև էդ էին գնում Եվրոպա։ Այսինքն այդ էմիգրացիան, որը որ պատճառը դառնում է պատերազմը, թե պատճառը դառնում է սոցիալական ծանր վիճակը, եւ այլ կապ չունի, կապ ունի միայն դա, որ ինքը փախստական է։ Դա գիտեք ինչի է նման, մի անգամ դա իմ համար շատ ցնցող էր, մի դրա համար հիշում եմ, բայց մի 10 տարի առաջ մի հատ տաքսիի նստել, ու այդ տաքսիստը խոսում է իր բարեկամի մասին, պատմում է, ասում է Շվեյցարիայի ուզում գնայի, այն էլ չէր ստացվում, ոչ մի ձև, ինչ պիտի անեմ Շվեյցարիայում, հարևանիս բախտը բերեց, որովհետև որ գնաց Շվեյցարիա, պարզվեց ուղեղ հեռակ, դրա համար իրան ընդունեցին այդտեղ, ու ինքը էլ լուրջ ասում էր, որ բախտը բերեց, որովհետև իրան այդտեղ ընդունել են։ Ու դեն սարսափելի, որ ես հիշում եմ սկսեցի ասել, բայց դուք գոնե հասկանում եք ինչ եք խոսում։ Հա, ասում եմ, իհարկե, սա թոշակա բանն է, այսինքն մի քայլ առաջ մարդ չի մտածում։ Հիմա երբ որ Ուկրաինայի փախստականները գնում են Եվրոպա եւ իրենց ընդունում են եւ այն եւ տեղավորում են, բայց ինչեւ էլ էլ գնում էին։ Հիմա հայերը այստեղից այդպես էլ գնում էին, այդպես չի, որ 2020-ից հետո սկսվեց էմիգրացիան։ Ամենք ցավոք սրտի 91-ից անընդմեջ էմիգրացիա, մինչև էդ էլ կար, բայց ոչ այդքան։ 91-ից բացի հայրենասեր, հայրենադարձերի, իդեմս մեր մեծ Սոնյայի, բացի այդ որոշ ոչ մեծ զանգվածի վերադարձի, մնացած բոլորը գնում էին։ Այո, սկզբից գնում էին, որովհետև ընդհանրապես հնարավորություն չեն, հնարավորություններ չկային ապրելու, 90-ականների սկիզբը ոչինչ, հետո պարզ չի ինչու էին գնում։ Կարելի է վերլուծել, որ պատասխանատվությունից խուսափելու, չգիտեմ, ցավը չտեսնելու եւ այլն, կարելի է, բայց եթե հիմա իրենք գնան որպես պատերազմից փախստական, իրենց համար ոչ մի բան չի փոխվի, դեռ ավելին, հիմա իրենք միգուցե մի քիչ ավելի հեշտությամբ կտեղավորվեն, որովհետև պատերազմի փախստական են։ Սա շատ տխուր բան է, ինչ որ ես ասում եմ, բայց ըստ այդմ այն զանգվածը, որը ուրախ է, որ գլխուղեղը, գլխուղեղի ռակ է եւ դրա համար ինքը փախնում է, ինքը կուրախանա, եթե ինքը փախնի պատերազմից։ Այդ զանգվածը արկա է եւ մենք պիտի աչքերը չփակենք այդ զանգվածի վրա։ Դա մեր ազգի մի մասն է։ Ինչ է, ոնց էլ որ անվանենք, մի մասն է։ Հիմա այդ ամբողջը տենց բացասական է մի կողմ դրած, սկսեցի մտածել, որ լավ, վերջերս Արմենը դասի ժամանակ, երբ որ մենք Բաբիլոնյան աշտարակի օրինակն էինք վերում, Հայկի եւ Բելի պայքարի եւ այլն, Արմենը ճիշտ բան ասեց, բայց երբ որ դու գիտես ծշնամին ով է, շատ հեշտ է, կա Բելը եւ պետք է բոլորով միավորվել եւ կամ էլ մեկին դեմ տալ, որը կսպանի Բելին, հիմա նետու աղեղ չունենք, ենթադրենք, որովհետեւ թալանում էին, չգիտեմ ինչ, կապ չունի, մի ձեւ պետք է հաղթել Բելին, իսկ եթե դու չգիտես ով է այդ Բելը, ով է այդ մեկ Բելը, որին պետք է սպանել, դա պարզ չի։ Որովհետև Ստրուգացկիները միած շատ սիրուն տխուր բանաստեղծություն ունեին իրենց գրքերից մեկում, ու ոնց որ դու չգիտես որտեղ է այդ ամբողջ սպրուտի սիրտը, եւ արդյոք ընդհանրապես ինքը սիրտ ունի, որ դու մտածում ես, որ դու պիտի վարես իր սիրտը, որպեսզի փրկես բոլորին, բայց դու չգիտես կա արդյոք ընդհանրապես այդ սիրտը, ու դա սարսափելի է, որովհետև ինքը այնքան այդ իր ոտիկները տարածվել են բոլորի մեջ, ու նայում ես մարդկանց, մտածում ես, որ սա լավ մարդ է, մեկին ինչ-որ մյուս, արդեն դժվար է ընդհանրապես որակել, ովքեր են լավ, ովքեր են վատը, ու դրա համար այդ Բելը այնքան հազարաչիա է, որ իրոք շատ դժվար է հասկանալում հետ ենք պայքարում, սակայն մենք իրոք նույն ձևով այդ նույն Բաբիլոնյան աշտարակի պատմության մեջ ենք։ Կանցնեն դարեր, հույս ունեմ, որ կլինի Հայաստանը եւ կլինեն հայ երիտասարդներ, կվերցնեն Արասպելը, Հայկ եւ Բել երկու, եւ կկարդան այս ժամանակների մասին ու կմտածեն ոնց էին ապրում այս ժամանակներում։ Երբեմն, երբ որ ես մտածում եմ մեր դասերի իմաստը որն է, նաև հենց այդ երեխաների համար, որ իրենք կարդան ու մտածեն, երբ որ լինի Հայկ եւ Բել երեքը, ոնց է պետք ճիշտ գործել, դա շատ կարևոր է իհարկե,
Բայց մեզ այսօր այստեղ հետաքրքիր է, լավ, մենք կոնկրետ ինչ անենք, եւ գիտեք, հետաքրքիր բան եկա։ Ես մտածում եմ, որ Աստվածաշունչը իրականում չեմ ուզում ոչ մի բացասական բան ասեմ որևէ ուսմունքի հանդեպ, բայց ես միշտ մանկությունից հին կտակարանը նոր կտակարանից տարանջատում էի, եւ իմ համար միշտ նոր կտակարանն էր քրիստոնեության արտահայտումը, հին կտակարանը ամբողջությամբ ոչ։ Երբևիցե հին կտակարանը ինձ համար քրիստոնեության արտահայտումը չի եղել, որովհետեւ ինքը դաժանությունների նկարագրություն է, եւ ինչքան էլ մենք ասենք այլ իմաստ կա, բայց ինքը դաժանության այնպես երբեմն սարսափազդու նույնիսկ։ Բայց մտածում եմ, լավ, ամեն դեպքում մենք այսօր աշխատում ենք այդ օրինակների հետ, եւ մտածում եմ, ինչ լուծումներ է առաջարկում Աստվածաշունչը, տխուր լուծումներ։ Եղավ ամբողջը վատնին, բոլորը վատացան, մարդիկ չար դարձան եւ այլն, եւ ինչ ասեց Աստված, ասեց Նոյ, հելանք։ Եվ Նոյը կառուցում է տապանը, հավաքում է կենդանիներին, ուրեմն մարդիկ հետ պետք կարևորը տարբեր կենդանիներից երկու, եւ գնում են։ Ուրեմն գնում են, հետո լի հետաքրքիր է, նույնիսկ այդ փոքր մի հատ ընտանիքը էլի ունենում է վատ մարդկանց, այսինքն ինչ այդ որդիների պատմությունը, որ գնում են այ, այսինքն նույնիսկ այդ փրկվածներից 5 մարդ, 5 այդ 5-ից էլ էլի այդպեսի գալիս ենք մյուս պատմությանը, դա իմ սիրելի հայտնի պատմությունը, Լոտի պատմությունը։ Լոտի պատմությունը միշտ պատմում եմ զուտ Սառայի շուրջ հետ գալու, հետ նայելու պատճառով, բայց այս պարագայում նորից ահավոր է, վատ է, եւ այլն, ասում է, որ գնա, ինքնեն ասում է, թող լինի հանուն էսի, ասում եթե 50 հոգի գտնես, ու այստեղից մենք գալիս ենք մեր դաշտ, մենք էլ անընդհատ ասում ենք, քրիտիկական զանգված պիտի լինի, այդքան մարդ եթե լինի, բավարար, հետո ասում ենք, չէ, լավ, չի լինում, կարելի է թիվը պակասեցնեն, պակասեցնենք, մինչև Լոտը գնում է, ուրեմն Լոտը գնում է, իր դուստրերը էլի նույն ձևով են, այսինքն նույնիսկ այդ մի հոգի, երկու հոգի, մի հոգի իր ընտանիքով փրկելու ժամանակ էլի բացասական բան է դուրս գալիս, դա սարսափելի է, ես նման փրկության ճանապարհ չեմ ուզում, եթե մեռնում ենք, բոլորով մեռնենք, թող չլինի տենց մի հատ Լոտ, որը դուրս գա, բայց էլի թույնը տանի իր հետ։ Այդպես մտածեցի, հետո մտածում էի, ոնց որ թե փրկության ճանապարհների մասին պիտի խոսենք, ոչ հակառակը, եւ սկսեցի ուրիշ բաներ մտածել։ Առաջինը տենց հիմա օրինակ բոլորը, չէ՞, բայց շատ-շատերը տարբեր երկրներում խոսում են նոր կրոնի մասին, դա անիմաստ է, ինչու՞, առաջինը, նոր կրոնը առաջանում է այն ժամանակ, երբ որ հնի աշխատավոճը սպառվում է, այսինքն կրոնները երբեք չեն սպառվում, իրենք միշտ հզոր են, արկա են եւ այլն, բայց մարդկանց ընկալումը, ընկալունակությունը եւ հնարավորությունը ճանապարհով գնալու հոգեվոր երբեմն կարող է սպառվել, ոնց որ հին ժամանակներում եղավ, հիմա այդ վիճակը չի։ Երկրորդը, դրա համար պիտի լինի շատ ուժեղ էներգիայի ներհոսք, որը չկա։ Այդ երկու պարագայում հնարավոր կլիներ խոսել կամ նոր կրոնի կամ կրոնների ձուլման մասին, հիմա դա անիմաստ է, դրա համար պետք չի կարչել փրփուրներից, մենք ունենք մեծագույն կրոններ, մենք ունենք մեծագույն ուսմունքներ, այդ ուսմունքների վրա հենվելով կարող ենք գնալ առաջ, մենք չենք կորցրել փրկության ճանապարհները, մենք կորցրել ենք մեր հավատը փրկության հնարավորության հանդեպ, եւ հիմա տենց քայլ առ քայլ փորձենք գնալ ինչ հնարավոր է անել այնուամենայնիվ մեր մոտ։ Ուրեմն առաջինը, որ տենց շատ հետաքրքիր էր, մի դասի ժամանակ պատմեցի, հա, տենց մի հատ գեղարվեստական գիրք է շատ սիրում, բայց ինքը շատ մեծ արտահայտում էր, այդ ծաղիկի մասին էր, որ տենց ծաղիկ էր ու աստվածներն էին ծնվում,
բարի աստվածներ, որ փրկում էին, ու պատմում էին, հա, որ ինքը էլ շատ դիպուկ էր մեզ համար, շատ դիպուկ, որովհետև իրան գնում էին ու անընդհատ փնտրում էին, որտեղ ծնվել ու աստվածը, որ իրեն պահեն, բայց հետո պարզվեց, որ իրենց մեջը դա, իրենց շնորհիվը, իրենց ճիշտ վարքագծի, յուրաքանչյուր մարտահրավերի ժամանակ ճիշտ պատասխանի եւ այդպես շարունակեց, ինքը սովորական մարդիկ էին, եւ իրենցից ոչ մեկ, ոչ մի առանձնապես բանով չէր արտահայտվում կամ արտառոց չէր։ Ու տենց հետաքրքիր է, այդ պահը կա, ոչ այդ քուրմը ինքը նայում ասում է, բայց տենց միջին էներգիաներով, միջին ունակություններով, բայց իրենց շնորհիվ, ճիշտ ընտրությունների շնորհիվ։ Եվ դա մեզ համար այսօր առանցքայինը սա է, որ մենք ոչ թե հիմա ինչ-որ մի քանի լիդերների առաջ գնալու, դրա մասին չի խոսք ընդհանրապես։ Կարելի է ասել, որ եթե ծիրան լինի, որ եթե մի հատ պարտադիր ավտորիտար ռեժիմի եւ այլն, հնարավոր է։ Բայց ամենակարևորը, որ ամեն մեկը այսօր հասկանա ինքը ինչ կարող է անել։ Եվ հիմա հենց շատ ավելի կարևոր է, որ ամեն մեկը իր փոքրիկ մարտահրավերի ժամանակ ճիշտ պատասխան կարողանա տալ։ Սա առաջին փրկության ճանապարհն է։ Հետո մտածում եմ, լավ, մենք անընդհատ խոսում ենք, որ պետք է, մենք չէ միայն, բոլորը խոսում են, որ պետք է ուժերը կոնսոլիդացնել, իսկ անընդհատ ասում են, չէ, անպայման չի կոնսոլիդացնել ուժերը։ Դա այդպես չի, որ բոլոր ուժերը պիտի կոնսոլիդացվեն։ Այլ բան է կարևոր, կարևորը, որ իմանան ամեն մեկը, որ ուրիշ մարդիկ էլ կան, որոնք այդպես են մտածում, կապ չունի միասին են թե ոչ։ Անպայման չի լինել միասին։ Մենք շուրջ պար չենք բարում հիմա, որ միասին լինենք։ Շատ ուրախ եմ, որ կան մարդիկ, ովքեր պարում են շուրջ պար։ Շատ ուրախ եմ, որ կան մարդիկ, ովքեր որ տարբեր ազգային ինչ-որ բաները փորձում են վերականգնել։ Ինձ համար դա է կարևոր։ Ինձ համար կարևոր չի, որ մենք իրար հետ միասին լինենք, միասին աշխատենք, մենք միասին ենք ըստ էության։ Սա ավելի կարևոր է, քան միասին նստել, որովհետև չգիտես ինչու դա չի ստացվում։ Միասին նստելը մարդկանց մոտ չի ստացվում, որովհետև հենց միասին հավաքվում են, այդ ժամանակ արդեն գալիս են եսակենտրոնությունից բխող տարբեր որակներ, որոնք որ լավ չեն, հարիր չեն և իրենք ամբողջը քանդում են։ Ունենք, էս ունենք, տխրում ենք, բայց այդ ունենք, ուրեմն դրա վրա պետք չի ուշադրություն դարձնել։ Պետք է հակառակը տեսնել, ոնց հնարավոր է դրա շուրջ անցնել, որպեսզի ինքը այն ու ամենայնիվ աշխատի։ Երրորդը կասի կրթությունը, բայց կրթությունը ցավոք սրտի երկար է, մենք ժամանակը չունենք դրա։ Ցավոք սրտի մենք հայտնվել ենք այդպիսի իրավիճակում, որում որ մտածել, որ պետք է կրթությունը, պետք է ճիշտ ռոպագանդա, պետք է ճիշտ, որ ազգային ինքնության մասին շատ խոսել, ազգային կրթությունը ապահովել։ Դա միանշանակ, այո։ Դրա ժամանակը չկա, որովհետև հենց հիմա մենք գոյության մարտահրավեր ունենք։ Երբ որ այդպես է, ինչ որ քայլեր կարելի այնուամենայնիվ ձեռնարկել այդ բոլորի ուղղությամբ, ոնց որ ասեցի, եւ դա միգուցե որպես երկրորդ քայլ դիտարկել, բայց հենց հիմա առաջին հերթին պետք է այդ մարտահրավերը նետել, հենց սիրո մարտահրավերը։ Դու կամ սիրում ես քո երկիրը, կամ չես սիրում։ Դու կարող ես ինչ որ բաներ, օրինակ, լիքը բաներ դու ունես, մի քիչ այո, մի քիչ ոչ։ Մի քիչ հավատարիմ ես, մի քիչ ոչ, դա հնարավոր է։ Ուզում ես այստեղ լինել, բայց չես կարող, որովհետև դու այնտեղ մեծ գումարներ կաշխատես, որպեսզի հետագայում անպայման ինչ-որ մի բան անես, առնվազն ընկերեզմանդ սիրուն սարքես մեծ գումարներով, այսինքն տարբեր տարբերակներ հնարավոր են, բայց հենց հիմա միակ հարցը, որի այլ պատասխանը չկա, դա սիրելն է, կամ սիրում ես, կամ չես սիրում, չկա մինչինը։ Դրա համար ինչի մասին էլ մենք խոսում ենք, մեր փրկության առաջին հիմնարար ճանապարհը դա սերն է։ Մարդիկ պիտի հասկանան, որ սիրում են հայրենիքը, կամ չեն սիրում, այդ դեպքում իրենք մեր այդ կրիտիկական զանգվածից չեն, ոչինչ, չեն, պետք չի մտածել, որ էս չեն, իսկ այս սրանք, այս մարդիկ են մեզ համար կարևոր, ովքեր որ զգան, որ իրենք սիրում են։ Դա հնարավոր է, հնարավոր է տարբեր դեպքերում, տարբեր ձևերով տարածել, որ մարդիկը դա ամբողջը զգան։ Եվ այստեղից սկսեցի մտածել, որ ում դերն է ամենակարևորը, եկեղեցու։ Մենք նորից գալիս ենք դրան։ Չէ, ոչ մեկին, ոչ մի բանով չեմ դիմում եւ այլն, բայց երբ որ մտածում ես, լավ, հիմնական պատասխանատուն հոգևոր զարգացման համար ով է, միշտ եկեղեցին։ Բարոյական զարգացման համար եւս, ըստ այդմ սիրո համար եւս։
Պետությունը կարող է լինել մի այդպես աբստրակտ, հիանալի պետություն, որի հիմնական նպատակը նաև սիրո տարածումն է եւ այլն, բայց դա շատ դժվար է պատկերացնել, դա շատ այնպես ինչ-որ աբստրակտ բան է, մեկի ասած ուտոպիա է, բայց եկեղեցու համար դա պարտադիր է։ Դրա համար մտածում ենք, ինչ հնարավոր է, խստություն։ Եկեղեցին պիտի դառնա շատ ավելի խիստ, քան հիմա է, եւ խստությամբ հնարավոր է ինչ-որ բաներին վերել։ Երեք հնարավորություն ունեցանք նորից մտածելու, որ էներգիան շատ վատն է։ Մի տեսակ երևի թե բոլորը զգում են, հա, որ մի քայլ Հայաստանից դուրս ես անում, ոնց որ ինչ-որ մի հատ թեթևություն է գալիս, գալիս ես ներս ու այդ նորից սև ամպը, ոնց որ այդպես մեծ սև ամպ է կախված, այդ բոլորը զգում են, այս կամ այն ձևով, բայց զգում են։ Եվ մտածում էի, որ լավ, մենք փորձում ենք, աղոթում ենք անընդհատ Հայաստանի համար, բայց ինչ ենք ձգում, կուզեի ձգենք, բայց չենք ձգում, մտածում էի, որ լավ, հիմա ճեղքենք, լամային խնդրենք, որ գա մի քանի վանականներով և գա և այստեղ սկսի բոլորի համար աղոթել, և հասկացա, որ ես կամաչ եմ, շատ տխուր է, բայց ես շատ կամաչ եմ մեր երկրի համար, մարդկանց համար, ովքեր որ մի մազ մնաց, որ մենք ամբողջ երկիրը կորցնենք, բայց մի տեսակ ապրում են, կարծես ոչ մի բան չի եղել, կամ աղ, որ բոլոր տեղերում նետած է, ոնց որ մենք միշտ որ գնում ենք սարեր, տարբեր տեղեր, ու եթե չգիտենք ճանապարհ դեպի եկեղեցի, միշտ ասում ենք, որտեղ շատ աղբ է, այնտեղ կգտնենք ճանապարհ, որտեղ մարդիկ անցնում են և նետում են դա ամբողջ, շատ ամոթ է, բայց դա հնարավոր է լուծել, եթե դու սկսում ես ամբողջ խստությամբ դա պատժել։ Մենք ուսմունքում միշտ ասում ենք, կա երկու ճանապարհ դաստիարակության, կամ դու ասում ես, սա լավ է, գնա լավ ճանապարհով, կամ տեսնում ես, դա չի աշխատում, այդ դեպքում ասում ես, սա վատ է, համարձակվիր գնալ այդ ճանապարհով, ու այդ դեպքում պատժվելու ես, եթե չի աշխատում սա, պիտի կիրառվի սա, չի աշխատում առաջինը, ուրեմն պետք է մաքսիմալ կիրառել երկրորդը, և դա իհարկե եկեղեցու ֆունկցիան է։ Եվ մյուսը մտածում է, լավ, արանք ոնց անենք, որ մարդիկ զգան, որ իրենք պիտի սիրեն իրենց երկիրը։ Ես, քանի որ լավատես եմ, միշտ հույս ունեմ, որ իրենք դա զգում են, բայց շատ խորքում, դենք մի տեսակ շատ խորքում, հիմա ոնց անենք, որ այդ շատ խորքից դա դուրս հանենք դեպի վերև։ Ես հավատում եմ, որ դա հնարավոր է, դա ինձ ահագին ինչ-որ բան տալիս է, հիմա ոնց անենք։ Ու այստեղից հետաքրքիր բան հիշեցի, քանի որ մանկությունից շատ էպոսներ էի սիրում, միշտ հիշում է այդ իսլանդական սագաները, եթե մեկը կարդացել է, իրենք միշտ այնքան դժվար է, որտև դու ուզում ես կարդալ նյութը, բայց ամեն հերոսը, որը հայտնվում է գրքում, տենց մի քանի էջ գնում է իր պատմությունը, այսինքն հիմա ինքը պիտի մտնի, ենթադրենք ինչ-որ մի հատ քաղաք, և այդ հերոսը պիտի մտնի քաղաք, սկզբից գնում է 2-3 էջ այդ հերոսի նախնիները, այսինչը, որը այսինչի որդին էր, սկզբից հոր կողմից, որը այսինչի որդին էր, որը այսինչի որդին էր, և այդպես մինչև աստվածն էր, հետո մայրը, հետո դու մտածում ես, ով է վերջապես, հետո իմանանք ինչ եղավ, հետո, ահա, և մայրը, և ինքը նաև որդին էր, այսինչի, որը այսինչի դուստրն էր, այսինչի դուստրն էր, և այդպես շարունակ, այսինքն յուրաքանչյուր անգամ դա այդպես արվում էր, երբ որ ես շատ փոքր էի, ինձ համար դա շատ ձանձրալի էր, մտածում էի, ոնց թերթեմ, որ գտնեմ հետոն, բայց հետո մեծացա, և ինձ համար դա դարձավ իրականում հրաշալի, որ յուրաքանչյուր մարդ զգում է, որ իր բոլոր որակներով հանդերձ ինքը թույլ է, եթե ինքը չի տեսնում այդ ամբողջ ցեղը իր, ցեղը, որը տանում է դեպի նույն նախահայրը։ Մենք կարող ենք ցեղերի մեջ իրենց մոտել, հա, ամեն մի ցեղը մյուս ցեղի հետ պայքարում էր և այլն, բայց երբ որ շատ լուրջ հարցեր դրվում, իրենք ասում են, բայց չէ որ այն շարքով մենք գնում ենք և հասնում ենք նույն տեղ, ինչպես և մյուս ցեղերը, ի տարբերություն այլ ազգի, որը չի ունենում այդ նույն նախահոր կողմից առաջացում, և դրա համար միջ ցեղերի մեջ կարող էր լինել շատ մեծ պայքար, միայն մինչև այն պահը, երբ որ ասում են, իսկ այլ ազգը այլ ծագումն ունի,
Իսկ ես իմ ամբողջ կոնֆլիկտներով հանդերձ մյուսի հանդեպ, ես նույն հայկ նահապետից եմ։ Եվ ես զգում եմ այդ նույն հայկ նահապետից եկող զորությունը։ Եվ դրա համար ցանկացած քրիտիկական իրավիճակներում իրենք ասում են, որ մենք դիմում ենք աստվածների զորությանը, բայց նաև դիմում ենք բոլոր նախնիներին։ Եվ բոլոր նախնիները տալիս էին հետևյալը. 1. Էներգետիկ զորություն, և երկրորդը կանոնները, ինչն է լավ ու ինչն է վատ։ Որ դու կարող ես մոլորվել, կարող է աշխարհը այդպիսին դառնա, ինչպիսին հիմա է, որ դու մոլորվես ու չհասկանաս ինչն է լավ ու ինչն է վատ։ Ու այդ փոքր քայլափոխին, որ դու դնում ես այն փոքրիկ փոքրիկ խաչմերուկներում, դու միգուցե չմտածես սա լավ է թե վատ, որովհետև միգուցե դու այդ պահի շահով առաջնորդվես, այլ ոչ թե մեծ լավ ու վատով։ Բայց երբ որ դու հիշում ես, որ դու պարզապես մարդ չես, այլ այսինչի դուստր, այսինչի որդին եւ այլն, այդ ժամանակ դու քո նախնիների հիշողությամբ կառաջնորդվես եւ կհասկանաս, սա լավ չէ։ Ես կարող եմ հիմա չեմ հասկանում, բայց իրենց զորությամբ սա լավ չէ։ Մեզ համար ուղով գնացողների դա առավելագույնս կարևոր է, որովհետեւ մենք մեծ ընկագյու դպրոցի հետևորդներս գիտենք, որ ցանկացած պարագայում մենք ունենք կագյու դպրոցի ժառանգական զորությունը։ Ու միշտ ասում ենք, որ այսինչը ինքը այսինչի աշակերտն է, որ այսինչի աշակերտն է, որ այսինչի աշակերտն է եւ մինչեւ Բուդդա։ Ու դա առանցքային է մեզ համար, որովհետեւ եթե ինքը չի տանում դեպի Բուդդա, ես չգիտեմ ինքը ով է։ Եվ մեծն Գուրու Ռինպոչեին, հա, մենք անգամ ասում ենք, մեծն Գուրու Ռինպոչի բոլոր զորություններին տիրապետող լոտոսի ծնված սուրբ, բայց առաջի հարցը, որ մարդիկ իրեն ասում են, ասում են, ուսուցիչը տող։ Ինքը թանկագին ուսուցիչ էր, բայց առաջի հարցը միայն ուսուցիչը տող։ Մենք այդ ճանապարհով գնացողներս, առաջնորդվելով ուսուցիչների զորությամբ յուրաքանչյուր քայլափոխին, մենք պիտի հասկանանք, որ նույն ձևով, թեկուզ ավելի փոքր մասշտաբով, թեկուզ ավելի սովորական, ավելի փոքրիկ, ավելի նեղ, բայց ինքը նույն ձևով աշխատում է նաև բոլորի համար։ Միգուցե մարդիկ խզում են կապը ծնողների հետ, ցավոք սրտի հիմա կոնֆլիկտները շատ են, միգուցե ինչ-որ բաներ կործանում են, բայց երբ որ դու զգում ես, որ անկախ այդ ամենի բոլոր սխալներով ու ճիշտ բաներով հանդերձ այդ ամբողջը հյուսվում է և այդ ժամանակ դառնում է հզոր, այդ ժամանակ դու կսովորես զգալ այդ ամբողջը եւ դու կսովորես սիրել հայրենիքը։ Եվ մեզանում դա ինչ որ ձեւով արկա է, որովհետեւ խոսում ենք, որ հայերին առավելագույնս քան մյուսներին բնորոշ է հանդիպելուց քննարկել որտեղից են, այս սրա համար է։ Եվ դրա համար ինքը չի ասում, կարող է ինքը չի հիշում իր տատու անունը կամ պապու անունը, բայց ինքը գիտի, որ իրենք այնտեղից են, իսկ այնտեղից առաջ այնտեղից էին, եւ այդ բոլորը հայերինն է, որովհետեւ այդ տատու պապը, որ այս ժամանակ այսինչ տեղ գնաց, ինքը այնտեղ ծնվեց, դե ուրեմն դա հայկական տարածքն է։ Ըստ էության դա ճիշտ է, որովհետեւ ի վերջո մարդկության բնորանն է Հայաստանը։ Երբ որ սա հասկանում ենք, սկսում ենք մտածել նորից։ Սեր, նախնիների զգացողություն, պատասխանատվություն, եւ այստեղից մենք գալիս ենք իհարկե պատասխանատվության մասին խոսելիս մենք։ Կարող ենք գալ մեծն Աբգար թագավորին, եւ Աբգար թագավորը մեզ համար շատ առանցքային է, որովհետեւ 301 թիվը չէ, որ մենք ընդունեցինք քրիստոնեությունը։ Ոչ, դեռ Քրիստոսի օրոք էր, որ Քրիստոսին հալածում էին, եւ երբ որ մենք նայում ենք քրիստոնեությունը, այո, դա հատուկ ճիշտ ճանապարհ էր այն ժամանակների այդ ուսմունքի առաջ գալու, որպեսզի հենց այդ ճանապարհով փոխանցվեր ուսմունքը, բայց դա բարդ, ծանր ճանապարհ էր, մենք գիտենք, անվանում ենք դա տոնլեն, բայց այնուամենայնիվ ինքը դաժանագույն ճանապարհ էր, երբ որ Աստծո որդին պիտի հալածանքներով անցներ եւ խաչվեր, որպեսզի ուսմունքը փոխանցեր, եւ այդ բարի լուրը, որ փրկությունը հնարավոր է, տարածվեր, բայց այդ հալածանքների մեջ միակը, ով ասեց, թող այդ ամբողջը արի մեզ մոտ եւ դուք իշխես այստեղ, որովհետեւ մենք ընդունում ենք դա, մենք այլ կրոն ունենք, մենք այլ ադավան ենք եւ կապ չուներ, մենք այն ամենախորքային մակարդակում գիտենք, որ դա ճիշտ է, այդ ճիշտ զգացողությունը, այդ դա էր կարևոր։
Եվ դրա համար Աբգար թագավորը մեզ համար մեծագույն օրինակն է։ Սա մյուս քարը, որի մասին շատ կարևոր էր ասել, եւ այստեղից մտածում ենք ի վերջո, իսկ մենք ինչ անենք։ Մենք ամեն մեկս ամեն քայլը փոխին, մենք ինչպես կարողանանք ապրել։ Ու առաջինը դենց են ամբողջ սեղմված ատամներով միևնույնը պայքարենք։ Մտածում եմ լավ, օրինակ մահանամ, մահացած ժամանակ գան բարդոյում ու սկսեն այդ ամբողջը կշռել։ Ու ասեն, հնարավոր էր, որ այդպես գնայի, հնարավոր էր, որ գնայի քարանձավ փակվեի, հնարավոր էր, որ ինչպես պատրաստվում էի, մասերս խուզեի, դառնայի բուդդայական վանական, երջանիկ լինեի։ Հնարավոր է, այդ ամբողջը հնարավոր է, բայց ես հպարտությամբ կասեմ, բայց ես սա ընտրեցի, հպարտությամբ, հպարտությունը մեր իրականում մեծագույն որակներից մեկն է, ոչ թե այն հպարտությունը, որը գոռոզության հետ է կապվում, այլ հպարտությունը ուսմունքով, հպարտություն, որ ամբողջ արհավիրքներին հակառակ դու կարող ես մնալ քո ճշմարտության հավատարիմ, այն ճշմարտության, որը ոչ թե դու ես հորինել քո շահից ելնելով, այլ այն ճշմարտության, որը հիմնված է այն օրից գնացինք հետ, ժառանգական քո նախնիներով եւ ժառանգական մեծն ուսուցիչների զորության ժառանգության վրա։ Իսկ հետո մտածում ես, լավ, ես ամբողջը այդպես դասավորեցինք, սա հնարավոր է, մենք շարունակում ենք աղոթել Հայաստանի համար։ Շատ ճիշտ ասեց Լիլիթը մի քանի օր առաջ, Երանի զանգերանընթատ զանգեին, ու այդ գուժեին, հա, ոնց որ այդ ձայնը մենք անընդհատ լսեինք ու ինչ-որ ձևով սթափվեինք և այլն, Երանի որ ամեն մեկ աղոթեր Հայաստանի համար, ես վստահ եմ, որ դա կաշխատեր, ես վստահ եմ, որ Աստված իր մեծագույն կարիքցանքով կնայեր մեզ, թեկուս ասեր, նորից հայերը միայն իմ վրա հույս դրեցին, ոչինչ, ոչինչ, ներողամտությամբ վերաբերվելով մեզ, թող այդպես լինի, բայց Երանի ամեն մեկը իրոք աղոթի, ոչ թե պարզապես արտասվի երգեր լսելիս, այլ իրոք այդ պահին աղոթի, որ ես ամբողջը անցնի գնա, և մենք նորից կառուցենք մեր մաքուր, ջինջ, պարզ Հայաստանը։ Եվ մի փոքր բան էլ, որը բաց թողեցի, հիմա նկատեցի, որ բաց թողեցի, բայց վարկածներից մեկը, որ ինչպես եղավ, որ մենք այդ կապը սկսեցինք կորցնել և քիչ սիրել, դա Հայաստանի խնդիրներից մեկն է Երևանի այդ գիգանտ դառնալը համեմատած ամբողջ փոքրիկ երկրի հետ, այդ ուրբանիզացիան և երևանակենտրոն լինելը քայքայեց մեզ, ինչու, որովհետև ամենք երգում ենք Երևան դարձած իմ Էրեբունի, Երևան դարձած իմ Էրեբունի են փոքրիկ պլաններ, որ Թամանյանը գծեց, Սիրուն փոքրիկ քաղաք էր, մնացած ամբողջը արդեն, ես չեմ ասում, որ հիմա այս ամբողջ շենքերը եւ այլն դից պարզ բան, կանալիզացիոն համակարգը հին համակարգն է, չի հավելվում կանալիզացիոն համակարգը, մաքրման բաները նույն խեղճ աերացիայում են, դա չի ձգի, մի օր տրակելու են վատ ձևով, ինչ վատ ձևով էլ կարող է տրակել կանալիզացիան, ու դա շատ դաժան է լինելու, այդ ամբողջի փոխարեն, եթե զորացնեին շրջանները, մարզերը եւ այլն, եւ մարդիկ զգային կապը հողի հետ, այդ ժամանակ միգուցե այդ ամբողջը այս վիճակի չէր բերի, որովհետեւ երբ որ ապրում ես քաղաքում, չես զգում այդ քաղաքի բնականությունը, իսկ հնարավոր չի զգալ, որովհետեւ մի շարք շենքեր իրենք ընդհանրապես բնական չեն, ոնց որ շենքեր չլինեն ընդհանրապես, այդ ամբողջը երբ որ նայում ես, այդ շենքերի հետ դու չես զգում քո կապը, դու չես զգում կապ այդ հողի հետ, այդ ժամանակ դու իհարկե հանգիստ կգնաս այլ երկրներ, որտեղ շենքերը ավելի սիրուն են, մուտքերը ավելի մաքուր են, կանալիզացիոն համակարգը ավելի լավ է աշխատում, պատուհանները լավ են փակվում եւ այդպես շարունակ, ու առնվազն օդի աղտոտվածությունը այդքան բարձր չէ, ինչքան մեր խեղճ Երևանի։ Սա այդ փոքրիկ բաներից մեկն է, որ զուտ մոռացա, այսքանը։